Կենսաբազմազանության միջազգային օրվան ընդառաջ Սևանի իշխան ընկերության Կարճաղբյուրի մանրաձկան գործարանում աշխատաժողով է Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանի ղեկավարությամբ ձկնաբուծության և ձկան կերի արտադրության ոլորտներում մասնագիտացած հոլանդացի գործընկերների հետ քննարկում են Հայաստանում ձկնաբուծությանը, մասնավորապես Սևանի իշխանի պաշարների բնական վերականգնմանն առնչվող հարցեր։ Մենք ներկայացրեցինք մարզում իրականացվող ծրագրերը Սևանի վրա վնասակար ազդեցությունների թուլացման առումով, գետերի հուների մաքրման, նաև կեղտաջրերի հեռացման մասին ներկայացրեցինք, թե ինչպիսի ծրագրեր են նախատեսվում և իրականացվում մարզում, ինչը նաև գործընկերների կողմից շատ կարևորվեց, իրենք ևս այդ խնդիրները այս ընթացքում ուսումնասիրել և բարձրաձայնում էին։ Յուրաքանչյուր տարի Սևանի իշխանի մանրաձկան բաց թողումը լիճ նպաստել է այս ձկնատեսակի պաշարների ավելացմանը, սակայն իշխանի վերարտադրության համար կենսական նշանակություն ունեցող գետերի աղտոտվածությունն ու սակավաջրությունը շարունակում են մնալ բնական պաշարների ավելացման հիմնական խոչընդոտները։ Ձկնորսների կողմից են դրանք շեշտվում, որ Սևանի իշխանի պաշարի ավելացում է նկատվում Սևանալեջում, իսկ այն ծրագրերը, որոնք որ մենք փորձում ենք իրականացնել կամ իրականացնում են գետերի հուների մաքրման ու ամրացման աշխատանքները, դրանք հնարավորություն են տալու Սևանի իշխանին, որպեսզի դուրս գա դեպի գետի հուն եւ այնտեղ ձվադրում իրականացնի։ Աշխատաժողովի մասնակիցները շրջայց են կատարում գործարանում, որտեղ կատարվում է մանրաձկան միջին քաշի որոշում, ապա իրականացվում է մանրաձկան բաց թողում Սևանալիճ։ Շրջակա միջավայրի նախարարության և Կարճաղբյուրի մանրաձկան գործարանի համատեղ միջոցառմանը մասնակցում են նաև տարածքում մաքրման աշխատանքներ իրականացրած դպրոցականները։ Փորձեցինք շնորհակալություն հայտնենք Սևանալիճից, Սևանալիճ բաց թողելով 36,000 հատ Գեղարքունի իշխանի կենսունակ մանրաձուկ, որոնց միջին զանգվածը շուրջ 25 գրամ էր։ Հույսով եմ, որ բաց թողած մանրաձկները շուտ կադապտանան, կենսապայմաններին կհարմարվեն։ Նախատեսված է մինչև տարեվերջ լիճ բաց թողնել Սևանի իշխանի Գեղարքունի և ամառային ենթատեսակի 820,000 հատ մանրաձուկ։ Անահիտ Կարեյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։